Երբ ձնաբուքը իջնում է մինչև -40 և հանդիպակաց քամին փչում է 40 մետր վայրկյան արագությամբ, պինգվինները հավաքվում են շրջանի մեջ, մեջքով դեպի քամին և կամացուկ պտտվում։ Պարբերաբար մեջտեղում գտնվող տաքացածները իրենց տեղերը փոխարինում են ծայրամասերում գտնվող մրսածների հետ։ Եվ շնորհիվ այս փոխադարձ հոգատարության, նրանք գոյատևում և անցնում են խստաշունչ ձմեռվա սպառնալիքը։ Աստծո ստեղծած այս հրաշալի էակները բնազդորեն գիտակցում են, որ փրկությունը միասնական և հոգատար գործելու, միմյանց նկատմամբ հանդուրժող լինելու մեջ է։ Իսկ այ մարդիկ՝ ոչ։ Երանի մարդիկ էլ հասկանային և թեկուզ օրինակ վերցնեին բնության այս հրաշալի էակներից, պինգվիններից և լինեին միասնական, հոգատար, միմյանց նկատմամբ հանդուրժող, և բոլորս երջանիկ կլինեինք։